Մտադիր չի, ամսի 2-ին բացումն է, 2-ին թե 3-ին, 2-ին, որքան, այո, Ֆրանսիայի հյուպատոսության բացումն է Գորիս քաղաքում, ես անձամբ ներկա եմ լինելու եւ մասնակցելու եմ այդ Իսկ Ռուսաստանի դեպքում ինչու է խնդիրը ուշանում։ Չեմ կարող, դա Ռուսաստանից հարցրեք եւ ԱԳՆ-ից, ես չեմ կարող ասել։ Հայաստանի իշխանությունը չի այսպես համաձայնություն տալիս, ուզում ենք հասկանալ։ Չէ, բայց ինչի՞ նման։ Ասում են, Լավրովն էլ այստեղ ասաց, որ քննարկել ենք այդ հարցը այնտեղ հյուպատոսություն բացելու։ Դե եթե քննարկել են, պետքա բացեն, էլ ինչու եք դուք եզրակացնում Հայաստանի իշխանությունները ինչ որ խոչընդոտներ են ստեղծում։ Դե դա արդեն Ռուսաստանի խնդիրն է։ Ֆրանսիայի դեպքում կարծես ավելի շատ։ Չէ, Ֆրանսիան էլ արդեն 2-3 տարի է այդ գործընթացը գնում է։ Եվ ասեմ ավելին, այդ խոսակցությունները սկսվել էր 2022 թվականի սեպտեմբերից հետո, երբ որ հարձակում եղավ Սյունիքի ուղղությամբ, եւ այդ ժամանակահատվածից սկսված այդ խոսակցությունները, բանակցությունները ընթանում են, որպեսզի Ֆրանսիան ունենա հյուպատոսարան Գորիս քաղաքում, որը շատ կարեւոր է եւ դրական ազդեցություն կունենա ընդհանուր միջավայրի վրա։